Մշակում եք հողերը։ Չէ։ Խի։ Այ մետրային կամ կայտա։ Այսի։ Դրանարաջ։ Այնենք հող չունենք։ Գարնանային գյուղատնտեսական աշխատանքների շրջանն այս անգամ էլ շրջանցեց Տավուշի մարզի սահմանամերձ Բերքաբեր համայնքը։ Դաշտերում վարուցանք անելու փոխարեն տղամարդիկ նստել են գյուղամիջում ու լուր հետևում են, թե ինչպես են ադրբեջանցիները մշակում այն հողերի մեծ մասը, որտեղ ժամանակին իրենք էին սերմցանում։ Այդ դեպքում ինչով եք ապրում, հարցնում ենք սահմանապահ բնակիչներին։ Ի պատասխան լսում՝ մի կերպ գոյատևում ենք։ Վիրավորական է, որ անտեսված ենք պետության կողմից։ Ասում են հողի հարկից ազատել ենք։ Հողի հարկից եւ ինչ ենք ազատել։ Հողի հարկից ադրբեջանցիներն ազատել, որտեղ մեր հողը ադրբեջանցին է մշակում։ Մեր որ հողից են ազատել, որ հարկից են ազատել, չեմ պատկերացնում։ 800 մետր տարածք ունեմ այդ, ինչ պետք է, ինչ երկու ծառ եմ տանգել։ Ես նայած ինչ կարգ ու չկա, բերք ստանամ, չեմ ստանա։ Բայց իմ հողը այն է, որ ժամանակին նրանով մենք Արարատյան դաշտավարին կնմանվեր։ Սեփական հողերը լճենապինա, թուրքերի նվիրատվություն են կարել։ Սեփական մի 2000 մետր ունենք, ստից մտից ջուր էլ չկա ռոքման կարգի որ ջրենք, մշակում արդեն բերքը որ պետք է հասնի, համարվում է լավ շոկին չորանումա։ Ստիպված կերում եք շուկայի ծառնում բիրում։ Հողամաս շատ է։ Չէ, 1000 մետր, այսինքն շատ ունենք, բայց դեռ 1000 մետր։ Շատը որտեղ է։ Շատը սահման լճի կողքին է, ցորեն ենք անում։ Վտանգավոր չի։ Աբա ինչա։ Չեն կան պարտանոց շախտանք, ասենք տրակտորը վախենում է գնաս ռսկելու բան։ Աստծու մոդն էլ ինչքան կլինի։ Անընդհատ նույն վիճակն է։ Եթե մենք մեր հողի վրա չաշխատենք, իրանք մեր հողի վրա աշխատեն ու մեր հողից մեր վրա կրակեն, չթողեն աշխատենք, դա արդեն ինչն է, պատերազմ։ Կառավարությունը պետք է հատուկ ստատուս տա այս սահմանամերձ սահմանապահ գյուղերին, որոնց մեջ մտնում է նաև Բերքաբերը։ Բերքաբերի բնակիչներին կերակրողը տնամերձ հողն է, բայց այն էլ քչերն են մշակում։ Տարեցների համար դժվար է, իսկ երիտասարդները լքել են գյուղը։ 86 տարեկան մարդ եմ, ես կարամ հող։ Բա երեխեքը։ Երեխա չկա, երեխեք չի Ռուսաստան բանը։ Չկա։ Կոչել են, կացել են, չկա։ Ադրբեջանական դիրքերից ընդամենը 400 մետր հեռավորության վրա գտնվող գյուղում չեն կարողանում զբաղվել նաև անասնապահությամբ։ Պատմում են, սեզոնը բացվել է, բայց կենդանին դեռ գոմում կապված է։ Չես կարող անասունը դաշտ տանես, այսօր դեռ միջև էլ գոմը կապած է։ Հնարավոր չի։ Հիմա սեզոնն է, որ դուրս տանեն, բայց Սեզոնը շուտ է, սեզոնը ապրիլի սկզբն է, մեր մոտ դե տաք է, բայց դե դուրս ոնց տանեն, չեն կարող տանեն։ Սախսախել են ավելի ճիշտ։ Անասուն տան մենք կրակ մեր սպանեն։ Գյուղի խնդիրներն այսքանով չեն ավարտվում, այստեղ նաև բոռոքման ու խմելու ջուր եւ գազ չկա։ Անբարեկարգ ճանապարհի հարցն էլ է հուզում բնակիչներին։ Համայնքի ղեկավար Արթուր Մադաթյանն ասում է, այս ամենը գրել ու փաթեթով ներկայացրել են գործադիրին։ Հույս ունեն, որ հնգամյա զարգացման ծրագրով այս խնդիրներից գոնե մեկը լուծում կստանա։ Մեզ էլ ասում են, որ բիզնես ծրագրեր ներկայացրեք, բան արեք, ասենք, ստեղ մենք ինչ բիզնես ծրագիր կարանք ներկայացնենք, եթե ջուր չունենք, գազ չունենք, հող չունենք, աշխատատեղ չունենք, ոչ մի բան չունենք, ինչ ներկայացնենք, եթե ճանապարհ չկա, բանից Իջևանից հացի մեքենա որ գալիս է տենցնում, ասենք կամ կրակոցա կամ ճանապարհների վատ լինելու պատճառով հացի մեքենան գյուղ չի գալիս օրալնում։ Գազ չեն տա, ինչի չեն տալ, ասում որ դեզմար գազ քաշենք, մեզ վացախ շատ կնստի բնակչությունը քիչ է։ Ինչ անենք բա մենք վերջ, այսօր մենք պետք է ոչ թե ծախսի մար մտածեն մեր կառավարությունը, մեր կառավարությունը պետք է մտածի այսօր որ ստեղ ոնց որ բան ունենք ինչ որ բուֆեր ունենք առաջին, այ մենք այդ բուֆերն ենք ծառայում այսօր մեր հանրապետության հյուսիսարևելյանից դարպասում։